հարկավորություն Սուրբ Հոգուն ամեն։ Անցյալ անգամ որ քարոզում էի, քարոզիս մեջ ասացի, որ պետքա բան անեմ։ Մեր ժողովրդի մեղքերի վածողությունների ցուցակը գրեմ եւ դրա համար աղոթենք։ Այդ ցուցակը գրել եմ ճիշտն ասած, բայց չգիտեի որ այսօր ես պիտի քարոզեմ, որովհետեւ անսպասելի եղավ, այդ ցուցակը թողել եմ տանը։ Բայց խոստանում եմ ձեզ, մի օր երևի բաքի օրերին կբերեմ, կկարդանք, որպեսի աղոթք անենք մեր ազգի համար, մեր ազգի անունից Աստծուն աղոթք բարձրացնենք, որպեսի Աստված այցելություն անի եւ ողորմի։ Շատ կարեւոր է ժողովրդի վիճակը, որովհետեւ Տեր Աստվածը ժողովրդի վիճակին ա նայում, ժողովրդի սրտին ա նայում եւ ժողովրդի սրտին համապատասխան դատաստաններ ա անում, իշխանավորներ ա կարգում, ժողովրդի սրտին համապատասխան մեզ այցելություն ա անում։ Հենց որ եթե մեր սիրտը չար ա, մեր սիրտը մեղավոր ա, Աստված պատիժներ ա ղրկում, կամ մեր սրտի համապատասխան այսպես չար եւ վատ ռեկավարություն ա տալիս մեզ, որը նույնպես մի պատիժ է։ Եթե մենք ապաշխարում ենք, դարձենք գալիս Աստծո համար, դժվարություն չի կազմում, թե մարդկանց սրտերը փոխելու, թե մարդկանց փոխելու, մի խոսքով ինչ որ կատարվում է մեր ուրեմն վիճակին նայելով ա կատարում Տեր Աստվածը։ Պարզ օրինակ ձեզ Ուկրաինային, ժողովրդը ոտքի կանգնեց, ոչ ասեց անարդարությանը, հանցագործներին, հանցագործությանը, ճիշտ արյուն թափեցին, բայց Աստծո ողորմությունը իջավ իրանց վրա եւ այսօր երեք, այսօր խոսում էինք Ուկրաինա մեր եղբայրների քույրերի հետ, ժողովրդը շատ ոգևորված է եւ Աստված սկսել է գործողություններ անել իրանց մեջ եւ այդ ամբողջ 2-3 ամիսը, որ այդ մարդիկ դուրս կանգնած էին, աղոթք էին անում, եկեղեցին իրանց կողքներ, իրանց եւ զորքի մեջտեղներ կանգնած եւ եկեղեցին ժողովրդին ստիպում էր, որ ծունկի գան, աղոթք անեն, այդ ամբողջ մի քանի 100,000 ժողովուրդը ծունկեր գալիս, աղոթքեր անում, եւ ես հիշեցի 88 թվի մեր պայքարի ժամանակ էլ, որ գալիս էին վարդապետներ, քահանաներ, աղոթք էին անում միասին։ Այն ժամանակ ես անհավատ էի, բայց հիշում եմ, որ ամբողջ ժողովուրդը աղոթքեր անում, թեկուզ անհավատ, բայց Աստծուն դիմելուց Տեր Աստվածը լսում է եւ այցելություն անում։ Մենք աղոթեցինք, Աստված այցելություն արեց, երկիրը փոխեց, բան բերեց, արթնություն բերեց մեր ժողովրդի վրա եւ այսպես ուրեմն ցույց է տալիս Տերը, որ երբեք չի մերժում մարդկանց, երբ որ դիմում են իրեն։ Այսօր կարդում էի Աստծո խոսքը, թե մեր եկեղեցու նյութը, թե ընդհանրապես ես հերթականությամբ հիմա որ կարդում եմ Աստծո խոսքից, կկարդանք մի հատված երկրորդ մնացորդած գրքից եւ կկարդանք այսօրվա եկեղեցու նյութը եւ տեսնենք ինչ ա Տեր Աստվածը մեզ այսօր ուզում հայտնի։ Խնդրում եմ ուշադիր լսեք, որտեղ սա որ կարդացվում է Աստծո խոսքն է։ Հարկ օրը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Եվ Եզեկիան ամբողջ Յուդային ու Իսրայելին մարդիկ ուղարկեց, ինչպես եւ նամակներ գրեց Եփրեմին ու Մանասեին, որպեսզի գան Երուսաղեմ Տիրոշ տունը, որպեսզի Իսրայելի Տեր Աստծո զատիկը պահեն։ Թագավորն ու նրա իշխանները ու ամբողջ ժողովուրդը, ժողովքը Երուսաղեմում խորհրդակցեցին, որ զատիկը երկրորդ ամսում պահեն, քանի որ դեռ չէին կարող այն ժամանակին անել, որովհետև բավարար չափով քահանաներ սրբված չէին եւ ժողովուրդն էլ դեռ Երուսաղեմում հավաքված չէր։ Այս ժամանակ, որ Եզեկիան թագավորում էր Հուդայում, արդեն Իսրայելը Հուդայից բաժանված էր եւ Իսրայելը շատ վատ վիճակի մեջ էր, կրապաշտության, բղթությունների մեջ, Հուդան էլ այդ կան մի եսի միջ վիճակի մեջ չէր, բայց Եզեկիան փորձում էր իր Տեր Աստծո ուրեմն օրենքները պահել եւ տեսնում ենք, որ որոշեցին զատիկ անել, որովհետեւ երկար տարիներ զատիկը չէին տոնել, բայց ըստ օրենքի չստացվեց տոնել զատիկը, որովհետեւ զատիկը պետք է տոնային առաջին ամսվա 14-րդ օրը, բայց քահանաները սրբված չէին, լևտացիները պատրաստ չէին, ժողովուրդն էլ չէր հավաքվել Երուսաղեմում, որոշեցին մեկ ամիս հետաձգել։ Օրենքին նայելով վատ բան արեցին, բայց Աստված նայում է մարդկանց սրտերին, իրանց սիրտը, իրանց ձգտումը Աստծո զատիկը տոնելն էր, ոչ թե ձևական բաները պահելը։
Եվ Աստված օրհնեց էս իրանց գործը։ Եվ ոչ միայն իրանք որոշեցին, հապա որոշեցին ուղարկեն սուրհանդակներ, որպեսզի գնան ամբողջ Իսրայելի մեջ քարոզեն եւ մարդիկ գան զատիկը տոնելու։ Այս բանը թագավորին ու ժողովրդին հաճելի թվաց։ Ոստի որոշեցին, որ ամբողջ Իսրայելում Բերսաբեից մինչև Դան հայտարարություն անեն, որպեսզի գան ու Երուսաղեմում Տեր Աստծո զատիկը նշեն, քանի որ վաղուց էր ինչ չէին արել այնպես, ինչպես գրված է։ Սուրանդակները թագավորի ու իշխանների նամակներով մեկնեցին Իսրայելով ու Հուդայով մեկ ու թագավորի հրամանով ասացին. «Ով Իսրայելի որդիներ, Աբրահամի, Իսահակի ու Իսրայելի Տեր Աստծուն վերադարձեք, ու նա էլ կդառնա դեպի ձեր մնացորդին, որ խույս տվեցիք Ասորեստանի թագավորի ձեռքից. Ձեր հայրերի պես ու ձեր եղբայրների պես մի եղեք, որոնք իրենց հայրերի Տեր Աստծու դեմ մեղանչեցին, նա էլ նրանց կործանման մատնեց, ինչպես որ դուք տեսնում եք. Հիմա ձեր հայրերի նման մի խստացրեք ձեր պարանոցը, տիրոջը հարեք ու նրա սրբարանը մտեք, որ ինքը հավիտյան սրբել է, ու ձեր Տեր Աստծուն ծառայեցեք, որպեսզի նրա ցասման սաստկությունը հեռանա ձեզանից. Քանի որ եթե դուք տիրոջը վերադառնաք, ձեր եղբայրներն ու ձեր որդիները գթություն կգտնեն իրենց գերիվարողների կողմից, եւ այս երկիրը կվերադառնան, քանի որ ձեր Տեր Աստվածը ողորմած ու գթած է, ու եթե նրան վերադառնաք, ձեզանից երես չի դարձնի»։ Ուզում ես հատվածը, այս նամակը, որ ուղարկեց Հուդայի թագավոր Եզեկիան եւ նրա իշխանները Իսրայելի բոլոր ժողովրդին, մի հատ էլ կարդամ, ուրախալի լսեք։ Եվ ես ցոր կարդում եի, ոնց որ մեր ազգի մասին կարդայի։ Եվ այս ամբողջ ազգը, որ այսօր դատարկվել է երկրից եւ տարբեր երկրներում այսօր տարապում եւ չարչարվում ուրիշ օտարների լծի տակ, նույն բանը կարծես Աստված սրտից խոսած, որ եթե մեր ժողովուրդը իրոք դարձի գա, այնտեղի մեր ժողովրդին էլ լավ կնայեն մյուս ժողովուրդները, եւ Աստված հատուկ այսպես կանի, որ իրանք շնոր կգտնեն այդ ազգերի մեջ եւ հետո ժամանակի ընթացքում կվերադառնան։ Ամբողջ հարցը սրտով դեպի Աստծուն դառնալն է։ Մի հատ ուրախալի լսեք, նորից եմ կարդում. «Ով Իսրայելի որդիներ», նամակը սենց է սկսում. «Ով Իսրայելի որդիներ, Աբրահամի, Իսահակի եւ Իսրայելի Տեր Աստծո վերադարձեք, եւ նա էլ կդառնա դեպի ձեր մնացորդին, որ խույս տվեցիք Ասորեստանի թագավորի ձեռքից»։ Ասորեստանի թագավորը եկել էր, կոտորել էր, սպանել էր, գերեր քշել, բայց որ մնացորդ մնացել էր Իսրայելում, եւ ասում է՝ «Դարձեք, գոնե դուք, որ մնացել եք, Աստծո ողորմություն եք գտել, չեք սպանվել, գոնե դուք դարձեք, դարձեք դեպի ձեր հայրերի Աստծուն»։ Իսա Իսրայելի որդիներ, Աբրահամի, Իսահակի եւ Իսրայելի Տեր Աստծուն վերադարձեք։ Երեք Իսահակ հայրապետի, կամ որ Սահակ Պարթև ենք ասում մենք, Սահակ Պարթև հայրապետի տոններ եւ այս հայրապետը Մեսրոպ Մաշտոցի հետ միասին ձեռնարկեցին Աստվածաշունչը թարգմանելու մեծագույն գործը, եւ թարգմանվեց այս գիրքը եւ տրվեց մեր ժողովրդի ձեռքը։ Աստված խոսում է այս գրքով մեզ հետ, սիրելի քույրերս եւ եղբայրներս։ Մենք որպես Աստծո զավակներ, որպես այդ հայրապետի հետնորդներ, որպես առաքելական եկեղեցու հավատացյալներ, եթե մենք այսպեսին ենք համարում ենք Մեսրոպ Մաշտոցի, Սահակ Պարթևի հետնորդներ, իրանց գործը պետք է շարունակենք, իրանց գործը ավետարանը թարգմանել, ժողովրդին Աստծո խոսքը քարոզելն է։ Մենք այսօր ունենք այս գիրքը, որ թարգմանել են մեր հայրերը։ Արդյոք մենք կարդում ենք, արդյոք մենք դարձ ենք գալիս մեր Տեր Աստծուն, արդյոք մենք ուզում ենք լսել Աստված մեզ ինչ ասում, թե մենք մեր սեփական ճշմարտությունները, մեր սեփական ուրեմն գաղափարներով ենք ապրում եւ չենք ուզում տեսնել, թե Աստված ինչ ասում մեզ։ Ահա Տեր Աստված այսօր մեզ ասում է. «Ով Իսրայելի որդիներ», դուք կարող եք ասելով «Հայկի որդիներ», ինչ ուզում եք ասեք, «Ով հայեր», բայց ուրեմն դարձեք եք ձեր Տեր Աստծուն։ «Ձեր հայրերի պես ու ձեր եղբայրների պես մի եղեք, որոնք իրենց հայրերի Տեր Աստծու դեմ մեղանչեցին, նա էլ նրանց կործանման մատնեց, ինչպես որ դուք տեսնում եք»։ Այսինքն բան էր գրած այս նամակում, որ բոլորը տեսնում էին, նես չէր, որ ինչ-որ օթից բաներ էր գրել Եզեկիա թագավոր, ասում է՝ «Դուք տեսնում եք, որ ձեզ կործանեց Տեր Աստվածը, որովհետև նրան դեմ էիք»։ «Հիմա ձեր հայրերի նման մի խստացրեք ձեր պարանոցը, տիրոջը հարեք ու նրա սրբարանը մտեք, որ ինքը հավիտյան սրբել է, ու ձեր Տեր Աստծուն ծառայեցեք, որպեսզի նրա ցասման սաստկությունը հեռանա ձեզանից»։
Միտեղ Աստծո խոսքի մեջ Տեր Աստվածը ասում է Աստվածաշնչում, երբ որ աղաղակում են ասում, որ իրանց բերքի, ասում է, ես հիմա չեմ օրհնելու ձեզ, գնացեք ուրիշ աստվածների ծառայեք, գնացեք ուրիշ ազգերի ծառայեք եւ կհասկանաք ինչ է տարբերությունը Տիրոջը ծառայելու եւ մարդկանց ծառայելու միջեւ։ Մարդը մինչեւ ուրիշ ինչի չի ծառայել, մտածում է, թե որ Աստուն չծառայեց, գնաց իր ուզածներին ծառայեց կամ ուրիշ բաների ծառայեց, լավ է լինելու իրան։ Դրա համար Աստված ասում է, հիմա ես ձեզ թույլ եմ տալի, գնացեք ազգերին ծառայեք, ուրիշներին ծառայեք, մարդկանց ծառայեք, թագավորին ծառայեք, այն ժամանակ կիմանաք Աստծո ծառայության եւ ուրիշներին ծառայության տարբերությունը։ Մարդիկ գնացին, տեսան, կոտորվեցին, բայց էլի իրանց պարանոցները խստացնում էին կամ հայերեն ասած ճակատները պնդացնում էին, որպեսզի չծառայեն էլի Աստծուն։ Մարդիկ ճանապարհ էին ընտրել, մինչեւ վերջ գնում էին այս կործանման ճանապարհով։ Ինչքան նման է մեր ազգին, չէ՞ ժողովուրդ ջան։ Ես կան տառապանքի մեջ, ես կան չարչարանքի մեջ, բոլորը դժգոհ են, թե աղքատները, թե հարուստները, ես ընկերներ ունեմ, թե լավ հարուստներից, թե աղքատներից, խոսում եմ, բոլորը դժգոհ են, բայց չեն ուզում իրենց ճանապարհներից հեռանան, ուզում են Աստծուն դեմ լինել։ Այդ օշնի էս սրան նման, որ հիմա կարդում ենք։ Քանի որ եթե դուք Տիրոջը վերադառնաք, ձեր եղբայրներն ու ձեր որդիները գթություն կգտնեն իրենց գերիվարողների կողմից եւ այս երկիրը կվերադառնան, քանի որ ձեր Տեր Աստվածը ողորմած ու գթած է, ու եթե նրան վերադառնաք, ձեզանից երես չի դարձնի։ Տենց ընտանիք չկա Հայաստանում երևի, որ իր բարեկամներից, շատ մոտիկ բարեկամներից դրսերում չլինեն եւ այնտեղ ծառայում են, չարչարվում են մի քանի կոպեկ փողի համար, որովհետեւ այս երկրում կարծես անես կլինի այս երկրի մեջ, եւ չեն կարողանում մարդիկ գործ ճարեն իրենց ընտանիքները պահել, բայց ընդեղել այդ անեսքից ազատ չեն, ուրիշին ծառայելը շատ դժվար է։ Ինչքան պատմություններ ենք լսում, ինչքան սպանություններ են լինում, ինչքան մարդիկ են այսպես օր ու գիշեր աշխատում, բայց օգուտ չկա։ Եթե մեր ժողովուրդը դարձի գա եւ Աստծուն դառնա, Աստված նենց կանի, որ գթություն կգտնեն մարդիկ իրենց այս ազգերի մեջ, եւ Աստված այնպես կանի, որ նրանք կվերադառնան, որտեւ ինքը ողորմած եւ գթած տեր է եւ թույլ չի տա, որպեսի աղոթները անպատասխան մնան։ Հիմա տեսնենք, ինչ կատարվեց։ Սուրանդակները Եփրեմի ու Մանասեի երկրում քաղաքից քաղաք շրջելով մինչեւ Զաբուղոն գնացին, բայց նրանք ծիծաղում ու ծաղրում էին նրանց։ Ովքեր էին ծաղրում ու ծիծաղում? Այս մարդիկ, որ ուղղված էր այս նամակը, Աստծո կոչը, ծիծաղում ու ծաղրում էին, չէին ուզում լսեին Աստծոց եկած հրավերը։ Սակայն Ասերից, Մանասեից ու Զաբուղոնից ոմանք խոնարվեցին ու գնացին Երուսաղեմ։ Իսկ Հուդայում Աստծո ձեռքը նրանց վրա էր, որ միասիրտ դարձնի, որպեսզի կատարեն թագավորի ու իշխանների պատվերը, որ Տիրոջ խոսքի համաձայն էր։ Եվ շատ ժողովուրդ հավաքվեց Երուսաղեմ, չափազանց մեծ հավաք, որպեսի երկրորդ ամսվա բաղարջակերաստոնը կատարեն։ Նրանք վեր կացան, Երուսաղեմում եղող բագիններն ու խնկի բոլոր զոհասեղանները հեռացրին ու կեդրոն հեղեղատը նետեցին։ Ապա երկրորդ ամսվա 14-ին զատիկը մորթեցին և քահանաներն ու ղեվտացիները ամաչեցին ու սրբեցին իրենց ու ողջակեզներ բերեցին Տիրոջ տունը։ Այդ բոլոր հեթանոսական բագինները, այդ խնկի ամանները, խնկի այսպես զողասեղանները, բան որ կար, բոլորը վերցրեցին և կեդրոն հեղեղատն հետեցին, Երուսաղեմի այդպես հեղեղատ կա, այսպես բան կա, որ ես տեսել եմ այդ կեդրոն հեղեղատը, այնպես խորը բանա, ձորը, այո, և այդ նետեցին այդտեղ, և գրված է, որ զատիկը մորթեցին, հետո գրված է, որ քահանաներն ու ղեվտացիները ամաչեցին։ Ինչու ամաչեցին? Եթե մի երկու գլուխ կամ մի գլուխ առաջ կարդանք, կտեսնենք, որ նույնպիսի նամակ ուրեմն Եզեկիան գրել էր քահանաներին, ղեվտացիներին, որպես իրենց սրբեն, պատրաստեն զատիկին, բայց առհամարել էին։ Քահանաների, ղեվտացիների սրտի մեջ էլ էր այս հեթանոսական պղծությունը տարածվել։ Ինչպիսին ժողովուրդն ասում Աստծո խոսքը, այնպես էլ քահանան, տես չի ժողովուրդ, տեսպես չի գրած ավետարանը։ Այս նույն պղծությունը տարածվել էր իրանց մեջ, և իրանք առամարում էին սրբությունը, սրբվելը, որպեսզի գան զատիկը մորթեն։ Բայց այստեղ, երբ որ ժողովուրդը հավաքվեց, երբ որ սկսեցին օրհնել Տիրոջը, կարծում ենք, որ քահանաներն ու ղեվտացիները ամաչեցին և սրբեցին իրենց, վերջապես տեսնելով, որ ժողովուրդը դարձի եկավ
իրենք էլ ամաչեցին, որտեվ հիշեցին, որ իրանք քահանայան, իրանք պաշտոն ունեն, իրանք ղեկավարի են, իրանց Աստված օրենքով դրել է իրանց, որպեսզի ես ծեսերը կատարեն, ամաչեցին եւ իրենք իրենց սրբեցին եւ մոտեցան եւ սկսեցին ուրեմն, ասում է, սրբեցին իրենց եւ ողջակեցներ բերեցին Տիրոջ տունը եւ նրանք իրենց կարգի համաձայն իրենց տեղերում կանգնեցին ըստ Աստծո մարդու Մովսեսի օրենքի, քահանաները ղեկավարների ձեռքից ընդունում էին արյունն ու սրսկում էին։ Քանի որ հավաքի մեջ շատ էին չսրբվագործածները, ուստի բոլոր անմաքուրների համար զատկի գառը ղեկավարներն էին մորթում, որպեսզի այն Տիրոջ առջև սրբացնեն։ Քանի որ բազմության մեջ շատերը Եփրեմից, Մանասեից, Իսակարից ու Զաբուղոնից եկածներից շատերը չէին մաքրվել, բայց զատիկը կերան հակառակ գրվածքի։ Սա երկրորդ ուրեմն խախտումներ օրենքից, որ կարդում ենք, առաջինը, որ երկրորդ ամսում կատարեցին զատիկը, առաջի ամսա փոխան, երկրորդը, որ մարդիկ իրենց չէին սրբել, բայց ուտում էին զատիկը։ Սա ծիսական մաքրության մասին է խոսքը, իհարկե, այնտեղ հատուկ ձևեր կար, օրենքը ասում էր, թե ինչպես պետք է մարդը մաքուր լիներ, որպեսզի մոտենար եւ զատիկը ուրեմն ուտեր, բայց սրբված չէին, բայց կերան հակառակ գրվածի, ասում է, զատիկը կերան հակառակ գրվածի։ Սակայն Եզեկիան նրանց համար աղոթեց ասելով. «Բարերար Տերը թողների այն բոլոր մարդկանց, ովքեր իրենց սրտերը պատրաստել են իրենց Տեր Աստծուն փնտրելու համար, իրենց հայրերի Աստծուն, թեև նրանք սրբարանի մաքրության համաձայն մաքրված չեն»։ Աստված նորից նայում ասում, կրկնում է մեզ բառը, շատ անգամ ենք կրկնում, բայց փորձեց ցույց տալիս, որ անընդհատ պիտի կրկնենք, որտեվ մարդիկ մոռանում են, որ Աստված իրենց սրտերին է նայում։ Մարդիկ սկսում են արտաքին ձևերով մոտենալ Աստծուն։ Ձևերը շատ լավ է, շատ ճիշտ է։ Պարզա, որ մենք չենք գնալու Աստծո մոտ, ասենք, ես իմ ձևի կանգնենք եկեղեցում, մեզ ցույց տանք։ Պետք է խոնարհ դիրք ընդունենք, այսպես Աստծուն հաճելի ձևով, բայց սա կարևոր չի։ Սա ավելի կարևոր է, որ Աստված մեր սիրտը նայի, մեր սիրտը պատրաստվի։ Հիմա այս մարդիկ եկել էին, պատրաստ չէին, ծիսական ոչ մի առումով պատրաստ չէին։ Նախ զատիկը սխալոր էին կատարում, երկրորդ հերթին իրենք պատրաստ չէին, մաքուր չէին, բայց Եզեկիան աղոթք արեց եւ Աստված ընդունեց այս աղոթքը, որտեւ Եզեկիան հասկացել էր, ինքը իր փորձից հասկացել էր, Աստծո խոսքից հասկացել էր, որ Աստված նայում է մարդկանց սրտերին, ոչ թե մարդկանց ձևական բաներին, եւ Աստված, երբ որ նայում է մարդու սիրտը, պատրաստ է ինքը մարդուն մաքուր է համարում։ Մենք հիշում ենք, որ մեր եկեղեցին էլ այսպիսի բան ունի, եթե ովքեր չգիտեն, իմացեք, մարդ ուզում է մկրտվի կամ ուզում է իր երեխային մկրտի, բայց վահանգամանքների բերումով չի ստացվում, եւ այս մարդը մահանում է կամ երեխան մահանում է, մեր եկեղեցին այդ երեխային կամ այդ մարդուն մկրտված է համարում, որտեղ սրտի մեջ պատրաստ էր ինքը մկրտվելու։ Պատրաստ էր, ուղղակի պետք է այդ ծեսը կատարել, չստացվեց, դժվար դեպք ալինում կամ ինչ-որ հանգամանքների ձեռնելով, եկեղեցին համարում է մկրտված, եւ Աստված էլ է համարում մկրտված, որտեղ Աստված այդ ջրին չի նայում, Աստված նայում է մարդու սրտին։ Պատրաստ էր արդյոք այդ երեխան մկրտվելու, թե ոչ, եթե պատրաստ էր ինքը մկրտված է։ Տեսեք, նույնիսկ հին ուխտի մեջ, որ այն ամենավերջի ձևով օրենքը պահում էին, Աստված օրենքից վեր, մարդկանց հասկացողություններից վեր եղող Աստված, Աստված միշտ նայում է մարդկանց սրտին եւ ըստ սրտի տալիս է իրենց։ Տերը լսեց Եզեկիային ու ժողովրդին բժշկեց։ Ինչի՞ եմ սենց արխային ասում, Աստված սրտերին է նայում, լսում է, օրենքը խախտվել էր, բայց կարդում ենք, որ Աստված բժշկեց ժողովրդին, այսինքն մաքրեց թե ներքին, թե արտաքին պղծություններից։ Մի հատ էլ կարդամ. «Ովքեր իրենց սրտերը պատրաստել են իրենց Տեր Աստծուն փնտրելու համար, իրենց հայրերի Աստծուն, թեև նրանք սրբարանի մաքրության համաձայն մաքրված չեն, Տերը լսեց Եզեկիային ու ժողովրդին բժշկեց»։ Երուսաղեմում ներկա եղող Իսրայելի որդիները մեծ ուրախությամբ 7 օր բաղարջակերաս տոնը պահեցին ու ղեկավարներն ու քահանաները ամեն օր Տիրոջն էին փառաբանում, երաշտական գործիքների բարձր նվագակցությամբ Տիրոջն օրհնելով։ Եզեկիան քաջալերանքով խոսեց բոլոր ղեկավարների հետ, ովքեր ուսուցանում էին Տիրոջ բարի գիտությունը, եւ նրանք տոնին 7 օր կերան խաղաղության զոհեր մատուցելով եւ իրենց հայրերի Տեր Աստծուն խոստովանելով, եւ ամբողջ հավաքվածներով խորհուրդ արեցին, որ ուրիշ 7 օր էլ պահեն, եւ 7 օր էլ ուրախությամբ պահեցին։ Քանի որ Հուդայի Եզեկիա թագավորը հավաքվածներին 1000 զվարակ ու 7000 ոչխար նվիրեց, իշխաններն էլ ժողովրդին 1000 զվարակ ու 10000 ոչխար նվիրեցին, ու մեծ թվով քահանաներ սրբվեցին։
Հուդայի ամբողջ հավաքը, քանաներն ու ղեվտացիները եւ Իսրայելից եկած ամբողջ ժողովուրդը ու նրանք, որ Իսրայելի երկրից էին եկել ու Հուդայում էին բնակվում, ուրախացան։ Երուսաղեմում մեծ ուրախություն կար, որովհետեւ Իսրայելի թագավոր Դավթի որդի Սողոմոնի օրերից ի վեր Երուսաղեմում այսպիսի բան չէր եղել։ Ապա ղեվտացի քանաները ոտքի կանգնեցին եւ օրհնեցին ժողովրդին, եւ նրանց ձայնը լսվեց, ու նրանց աղոթքը հասավ երկինք, նրա սուրբ բնակարանը։ Փառք Հիսուսին, եթե նորից վերադառնում եմ քարոզի սկզբին, եթե մենք իրոք դարձի գանք, իրոք ապաշխարենք, մեր ժողովուրդը իրոք այցելություն ունենա եւ Աստծուն դիմի, Աստված այս բոլոր բաները հերթով կկարգավորի, Աստված կկարգավորի, Աստծո մոտ այդ համապատասխան իմաստությունը, համապատասխան զորությունը, ուժը կա, եւ նաեւ Աստված ցանկանում է, որպեսզի օրհնի մեզ։ Խնդիրը մեր ժողովրդինն է, խնդիրը մերն է, այսօր մենք որպես եկեղեցի պետքա դարձի գանք, պետքա մեղագանք, չպետքա դրսում փնտրենք մեր ուրեմն դժբախտությունների պատճառ աղբյուրը, մեր մեջ այս ամեն ինչը, մեր մեջ սրտերը, որ դարձնենք, Աստված կայցելի մեր քահանաներին էլ կորտնի, մեր իշխանավորներին էլ կորտնի կամ կփոխի, Աստված գիտի ոնց կանի, մեր գործը չի, կարևորը, որ մենք ուրեմն դարձի գանք եւ ապաշխարենք։ Մենք շատ Իսրայելի նման ժողովուրդ ենք, Իսրայելը երբ որ մնացած բոլոր ազգերը, գիտեք, Աստված տարբեր ազգերին տարբեր բաներ ա տվել, շնորներ, այսպես իմաստություններ, զորություններ, բայց Իսրայելը մի զորություն ուներ, մի օրհնություն ուներ, սա Աստծո ժողովուրդ լինելն էր։ Երբ որ նրանք բան էին, երես էին թեքում Աստծուց, ուզում էին հեթանոսների նման լինել, դառնում էին աշխարհի աղբը, հեթանոսների ոտքի տակ էին այսպես լղճվում, բայց երբ որ մեղային գալիս, դառնում էին իրենց Աստծուն, Աստված իրենց վերցնում էր, դարձնում էր կարծես աշխարհի գլուխը, այսպես, եւ իրանք լույս ու աղ էին դառնում ամբողջ աշխարհի մեջ։ Նույնը մեր ազգն է, շատ նման է, ես նայում եմ, որ հայ ազգն էր, երբ որ դարձի էր եկել, երբ որ քրիստոնյա էր, երբ որ անկեղծ սրտով Աստծուն էր պաշտում, Աստված մեծ օրհնություններ էր տալիս մեր երկրի մեջ, մեծագույն սրբեր էր ծնում մեր ազգի մեջ։ Այսօր մեր ազգը մեծագույն գողեր ա ծնում Ամերիկայում, Ռուսաստանում, ասում են, ես ինչ գողը հայ ա, ես ինչ հանցագործը հայ ա, ու մենք ուրախանում ենք ինչա թե հայ ա, բայց առաջ Աստված մեծագույն սրբեր էր ծնում, Հոլանդիայի քարոզիչը հայ ա եղել, գիտեիք, որ Հոլանդիային հայ ա քարոզը, այո, իրանք են դարձել, ես Չինաստանի ավետարանը չինարեն առաջինը հայ ա թարգմանել, լիքը սենց օրինակներ կան, առաջ ազգի մեջ այսպեսի մարդիկ էին ծնվում, այսօր հանցագործներ գողեր են ծնվում, որտեղ մենք մեր սրտում հանցագործ ենք եւ գող ենք, թող Աստված ողորմի մեզ, որպեսի մենք էլ դարձի գանք եւ մեր մեջից սրբեր կմեծանան, մեր մեջից ուրեմն Աստուն հաճելի մարդիկ կմեծանան եւ Աստված կորտնի մեր ազգը, եւ մենք էլ տեսնում ենք այս պատմության վերջում, որ բոլորը ուրախ էին, բոլորը ուրախ էին, այսօր մեր ազգը տխուր ա, մեր ազգը այսպես բողոքավոր ա, մեր ազգը քրտմնջում ա, տրտնջում ա եւ միշտ դժգոհ ա, նույնիսկ մենք քրիստոնյաներ ենք դժգոհ ենք, անկեղծ լինենք, Աստծո առաջ ենք կանգնած, շատ դժգոհ մարդիկ ենք մենք, բայց եթե մենք դարձի գանք Աստված օրդի, այսպես ուրախություն կլինի, ցնծություն կլինի ու մենք կփառավորենք իր սուրբ անունը։ Էսի այսօրվա իմ կարդացած նյութը, քանի որ ժամանակ ունենք, կկարդանք նաև եկեղեցու նյութը, եւ որտեղ եկեղեցու նյութն էլ ես այսօր կարդացի, եւ Աստված այլ ինչ որ բաներ ասեց, կուզեմ ուրեմն միասին նայենք նաև սա, եւ շատ նման է այս բանին։ Հովանեսի ավետարան 7-րդ գլուխ 37-ից 52, Հովանեսի ավետարան 7-րդ գլուխ 32-ից 52. Փարիսեցիները լսեցին, որ ժողովուրդ այսպիսի բաները շշնջում նրա մասին, եւ փարիսեցիներն ու գլխավոր քահանաները սպասավորներ ուղարկեցին նրան բռնելու։ Ինչեր էին շշնջում նրա մասին, Քրիստոսի մասին։ Ժողովուրդը շշնջում էր, իրար մեջ խոսում էր, որ սա է երևի Քրիստոսը, որտեղ եթե Քրիստոսը գա, դժվար թե սա ինձ ավելի մեծ հրաշքներ եւ բաներ ցույց տա, եւ ժողովուրդը այսպես կարծիք էր ձևավորում, որ Հիսուսը Քրիստոսն է։ Փարիսեցիները լսեցին եւ ուղարկեցին նրան բռնելու։ Այն ժամանակ Հիսուսն ասաց նրանց. «Մի փոքր ժամանակ էլ ես ձեզ հետ եմ, ապա գնում եմ նրա մոտ, որ ինձ ուղարկեց. Դուք ինձ կփնտրեք եւ չեք գտնի, եւ որտեղ ես եմ, այնտեղ դուք չեք կարող գալ»։ Հրեաներն էլ իրար մեջ ասում էին. «Ուր պիտի գնա, որ մենք իրեն չպտի գտնենք, արդյոք հեթանոսների մեջ ծրվածներին պիտի գնա եւ հեթանոսներին պիտի սովորեցնի, ինչ է այս խոսքը, որ ասաց, թե ինձ կորոնեք
եւ չեք գտնի եւ որտեղ ես եմ այնտեղ դուք չեք կարող գալ Սիրելի քույրերս եւ եղբայրներս այսօր Աստծո ողորմության դռները դեռևս բաց են այսօր մենք կյանք ունենք եւ հնարավորություն ունենք եկեղեցի աճախելու հնարավորություն ունենք սուրգիր կարդալու հնարավորություն ունենք հաղորդություն վերցնելու բայց ամենակարևորը հնարավորություն ունենք մեր կյանքերը փոխելու դարձի գալու Աստծոն իրապես մեր Տերը եւ Փրկիչը դարձնելու ոչ թե լեզվով այսօր այդ հնարավորությունը կա եկուս կարող է այդ հնարավորությունը չլինի ոչ մեկս չգիտենք մեզնից մեր հետ ինչ կկատարվի մի ժամ հետո չէ մի օր հետո 10 տարի հետո եթե մեկը գիտի թող կանգնի ասի ես գիտեմ այո որովհետեւ նույնիսկ այսպեսի հումոր էլ կա ասում եմ եթե ուզում ես Աստծուն ծիծաղացնել զվարճացնել պատմի իրան քո պլանների մասին Մարդիկ պլաններ են գծում, բայց Աստված գիտի, այդ պլանները կատարվող են թե ոչ։ Մենք մտածում ենք, որ սենց կլինի։ Ավետարանում էլ գրված է, երբեք մի ասա գնամ ես երկիրային երկիրը, առևտուր կանեմ, կբերեմ, կհարստանամ։ Դու չգիտես, ասում ես, ի՞նչ ա լինելու քեզ։ Հակոբոս առաքյալը թխտում է զանը գրել։ Այլ այսպես ասա, եթե Աստված կամենա, եթե Աստված օրհնի, կգնամ ես կանեմ, ենք կանեմ, այսինքն միշտ Աստծուց պիտի մենք կախված լինենք։ Ահա ինչու ժամանակ Հիսուսն ասում է, ես ձեր հետ եմ, բայց հետո ձեր հետ չեմ լինի, փնտրելու եք ու չգտնեք։ Ինչ ողորմելի ժամանակ կլինի մեր համար, երբ որ մենք փնտրենք Աստծուն ու չգտնենք, որտեղ մի պահ գալու որ Աստված վերջնականապես փակելու է այս ողորմության դռները, եւ դատաստանի օրն է գալու, դատաստանի օրեր են գալու, դաժան օրեր են գալու, մենք փնտրելու ենք Աստծուն, բայց չկարողանանք գտնել։ Մենք ուշադիր լինենք, շատ զգուշ լինենք մեր կյանքի մեջ։ Այդ տոնի վերջին մեծ օրը Հիսուսը կանգնեց եւ բացականչեց ասելով. Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի։ Ո՞վ է փնտրում Աստծուն, ով որ ծարավ է։ Ո՞վ է ուզում ջուր խմի, ով որ ծարավ է։ Ո՞վ է ուզում սնունդ ընդունի, ով որ սոված է։ Եթե մեր հոգու մեջ այս ծարավը, այս սովը չկա, բնականաբար մենք չենք փնտրելու, բայց եթե կա, Հիսուսը ասում է, եկեք ինձ մոտ եւ խմեք։ Ով ինձ հավատա, ինչպես գիրքն է ասում, նրա որովայնից կենթանի ջրերի գետեր պիտի բխեն։ Նա այս ասում էր հոգու մասին, որն իրեն հավատացողները պիտի ստանան, քանի որ Սուրբ Հոգին դեռ չէր տրված, որովհետև Հիսուսը դեռ փառավորված չէր։ Այս համեմատությունը ծարավի եւ ջրի շատ ճիշտ համեմատություն է, այսինքն ես ծարավ եմ, ջուրը խմեցի, հագեցա, բայց տարբերությունը նայա Որ երբ որ ես խմեցի, հագեցա, մի քիչ հետո նորից եմ ծարավում եւ նորից ջրի կարիք եմ ազգում։ Բայց Հիսուսը ուրիշ ձևով ասում, ասում է, եկեք խմեք, ոչ միայն կհագենաք, ապա դուք կդառնաք ուրիշների համար, ուրեմն աղբյուր, ուրիշներին Քրիստոսին բերողներ, ձեր սրտի մեջից, ձեր հոգու մեջից, ձեր փորի մեջից Սուրբ Հոգու գետերը կբխեն։ Գետեր, որոնք ուրեմն կհագեցնեն մյուսներին, ամբողջ Ուրեմն ազգին, եթե հավատանք, եթե անկեղծ, ուրեմն գանք Քրիստոսին, մեր սրտի մեջից, մեր հոգու մեջից պիտի բխեն Սուրբ Հոգու, ուրեմն գետերը։ Նա այս ասում էր հոգու մասին, որ իրեն հավատացողները պիտի ստանան, քանի որ Սուրբ Հոգին դեռ չէր տրված, որովհետև Հիսուսը դեռ փառավորված չէր։ Ինչ ո՞նց էր փառավորվելու Հիսուսը։ Առաջին փառքը խաչի վրա էր, որ Հիսուսը փառավորվեց։ Խաչի վրա չարչարվելով, հետո հարություն առնելով եւ այս բանից հետո Սուրբ Հոգին եկավ եւ կատարվեց իր խոսքը։ Սա մի քիչ շատ խորը թեմա է, այսօր ժամանակ չունենք, հետո մի օր կխոսենք սրա մասին։ Արդ ժողովրդից շատերը երբ այս խոսքերը լսեցին, ասում էին՝ ճշմարտապես սա է Մարգարետ։ Ուրիշներն ասում էին՝ սա Քրիստոսն է, բայց ոմանք ասում էին՝ միթե Քրիստոսը Գալիլեայից պիտի գա։ Գիրքը չի ասում, թե Քրիստոսը գալու է Դավթի սերնդից եւ Բեթլեհեմ գյուղաքաղաքից, որտեղ Դավիթն էր։ Ուստի ժողովրդի մեջ տարաձայնություններ եղավ նրա պատճառով, եւ նրանցից ոմանք կամեցան բռնել նրան, բայց ոչ ոք ձեռք չտվեց նրան։ Ապա սպասավորները գլխավոր քահանաների եւ փարիսեցիների մոտ եկան եւ սրանք ասացին նրանց. Ինչու չբռնեցի, ինչու չբերեցիք նրան։ Հիշում եք, չէ՞, որ փարիսեցիները լսելով Քրիստոսի մասին մարդիկ ուղարկեցին, որպեսզի Քրիստոսին բռնեն ու բերեն։ Բայց սպասավորները վերադարձան միայնակ առանց Քրիստոսի եւ փարիսեցիները հարցնում են, ասում են, ինչու չբերեցիք նրան։ Սպասավորները պատասխանեցին, ոչ մի մարդ երբեք այսպես չի խոսել, ինչպես այս մարդը։ Այն ժամանակ փարիսեցիները պատասխանեցին նրանց. «Միթե դուք էլ եք, միթե դուք էլ մոլորվեցիք, միթե իշխանավորներից կամ փարիսեցիներից մեկը
հավատաս նրան, իսկ այս ամբոխը, որ օրենքը չգիտի, անիծված է։ Նայեք փարիսեցիների այս իշխանավորների դիրքը։ Իրանք իրենց դրել էին բոլորից բարձր մի հատ վիճակում, որ իրանք բոլորից շատ են հասկանում, եւ չէին լսում Հիսուսը ինչ ասում, չէին էլ ուզում լսեին։ Իրանք մի հատ բան ունեին, էտալոն ունեին։ Իրանք հավատում են, ուրեմն ճիշտ է, իրանք չեն հավատում, ուրեմն սխալը։ Իրանք չեն հետաքրում այդ մարդը իրոք ով է։ Իրանք միայն հետաքրում են իրենց անձնական կարծիքը։ Եվ այս բաներին սպասավորներին ասում են՝ դուք էլ մոլորվեցիք, եւ այդ մոլորությունը ո՞րն էր, նայեք։ Միթե իշխաններից կամ փարիսեցիներից մեկը հավատաց նրան։ Ուրեմն եթե փարիսեցին ինքը մտածում է, ինքը չի մոլորվի, էլի։ Սա շատ մարդկային բան է, բայց ես հպարտացած մարդկային բան է։ Օրինակ մարդիկ կային մի ժամանակ, որ խոսում էինք իրանց հետ, այսպես շատ ցածր, եթե կարելի այսպես ասել թող աստվածիզների, ցածր հոգևորականներ, ասենք սարկավակներ, քահանաներ, ասում էին եղբայրակությունը աղանդ է, ասում էինք, բայց կաթողիկոս սովորտնելը, ասում էին, դա ինքը մարդ է, կարա սխալվի, ուրեմն դու չես կարա սխալվես, դու մարդ չես, կաթողիկոսը մարդ է, կարա սխալվի, հա, այսինքն տեսնում եք, մարդը ինքան հպարտ է, ինքը սարկավակ ընդամենը կամ քահանա, բայց ասում է կաթողիկոսը մարդ է, կարա սխալվի, ինքը արդեն չի սխալվում, ինքը գիտի, որ մենք աղանդ ենք, թող Աստված ողորմի բոլոր մեր հոգևորականներին այս օրերի մեջ, նաև որ մարդիկ իրենց կաթողիկոսից բարձր չմտածեն, շատերն էլ իրենց Աստծուց բարձր են մտածում, որտեղ Աստված ուրիշ բան ասում, Աստված ուրիշ ձևով է իր խոսքը ուսուցանում մենք մեր իմացած ձևերով, թող Աստված մեզ էլ ողորմի։ Իսկ այս ամբոխը, որ օրենքը չգիտի, անիծված է։ Պահ, ուրեմն իրանք ոչ միայն ամեն ինչ գիտեին, իրանք օրհնված էին, իսկ ամբոխը, որ Քրիստոսին էր լսում, Աստուն էր լսում, անիծված էր։ Ինչ լավ է, չէ՞, բայց լավ է, որ Աստված չի նայում այդ բանային, Աստված մարդկանց սրտին է նայում։ Նիկոդեմոսը, նա որ գիշերով Հիսուսի մոտ էր եկել, նրանցից մեկը լինելով ասաց նրանց. Մեր օրենքը դատում է որևէ մարդու, նախքան նրան լսելը և իմանալը, թե ինչ է արել։ Նրանք պատասխանեցին և ասացին նրան, «Միթե դու էլ Գալիլեացի ես, քննիր ու տես, որ Գալիլեայից մարգարե դուրս չի գալիս»։ Նիկոդեմոսը ինչ ասում, օրենքը, չէ՞, օրենքը, ասում է, դուք օրենքից եք խոսում, ասում եք, մենք ամեն ինչ գիտենք, ըհը, օրենքը ասում է սա։ Իրանք ասում են, ինչ օրենք, ինչ բան, դու Գալիլեայից ես, հա, այսինքն իրանք օրենքն էլ չի տարկում, ևս մեկ անգամ ապացույց, որ իրանք օրենքից խոսում էին, բայց իրանք իրանց ուզածն էին խոսում։ Մեր օրենքը դատում է որևէ մարդու, նախքան նրան լսելը և իմանալը, թե ինչ է արել։ Ոչ գիտեին ինչ արել, ոչ գիտեին ինչ ա խոսում, որտեղ առամարում էին Հիսուսին։ Նրանք էլ պատասխանեցին նրան և ասին, «Միթե դու էլ Գալիլեացի ես, քննիր ու տես, որ Գալիլեայից մարգարե դուրս չի գա»։ Եվ ամեն մեկը իր տունը գնաց։ Ով էր Նիկոդեմոսը, սիրելի քույրեր, եղբայրներ։ Նիկոդեմոսը այդ մեծագույն վարդապետներից մեկն էր Իսրայելի, որտեղ Հիսուսը երբ իր հետ խոսում, ասում է, «Դու Իսրայելի վարդապետն ես ու չգիտես այս բաները»։ Հիսուսը ինքը անձամբ խոստովանում է, որ Նիկոդեմոսը Իսրայելի վարդապետ էր, վարդապետներից չէր, ասում է, «Դու վարդապետ ես»։ Ինքը մեծագույն վարդապետն էր։ Ես կարդացի նաև հրեական, շատ տարիներ առաջ կարդացի հրեական ավանդույթը, որ ավանդույթներից մեկը, որ Տալմուդում էր գրված, և Տալմուդում կարդացի Նիկոդեմոսի մասին, Նիկոդեմոսին համեմատում էին Մովսեսի և Հեսուի հետ։ Այդ այդպես մեծ մարդ էր համարվում Նիկոդեմոսը։ Ինչ է մեզ ասում, որտեվ նայեք, նույնիսկ ամենամեծ այսպես իշխանություն, հարգանք, պատիվ ունեցող մարդուն կարան չլսեն, որովհետև իրանց սրտի մեջ իրանք մերժել են իրանց Տեր Աստծուն։ Նիկոդեմոսը, որ սենց մեծ մեկն էր, և պատմություններ կար Նիկոդեմոսի մասին, որ այս հռոմի բանը, կուսակալը, Նիկոդեմոսի հետ վիճում են, և նա ասում է մաքրության համար, ծիսական մաքրության համար ջուր տուր ժողովրդին, հետո ես քեզ կվերադարձնեմ այդ ջուրը։ Ջուրը, ուրեմն, տոննաներով ջուր պիտի տային, որպեսզի ամբողջ ժողովուրդը, որ գայս էր Երուսաղեմ, մաքրվեր, և Նիկոդեմոսը ասում է, ես քեզ կվերադարձնեմ, ո՞նց պիտի վերադարձներ այդ տոննաներով ջուրը։ Ինքա ուզում ասի, ես պիտի աղոտ քանեմ, Աստված անձրև կտա և այդ ջուրը կլցվի։ Իսրայելը գիտեք ինչ վիճակում է, ջուր չունի, Աստուց է կախված իր ջուրը անձրևից։ Նիկոդեմոսը գալիս է կուսակալի մոտ, Հռոմի Պիլատոսի մոտ, և ասում է, «Ջուր տուր, տոննաներով ջուր տուր», այսինքն ամբողջ
պաշարը, զապասը որ պահելես, դուր թող ժողովուրդը մաքրվի, ես քեզ այդ ջուրը կտամ, ինքը չի կարա տա այդ ջուրը։ Կուսակալներ ինքն էլ հասկանում են, որ ինքը ասում է, ես Աստծուն կասեմ, Աստված ջուր կտա, այսինքն անձրև կտա։ Եվ օր են նշանակում, օր ու ժամ են նշանակում։ Ես ինչ օրը, ես ինչ ժամին այդ ջուրը ես քեզ կտամ, ասենք թե վաղը չէ մյուս օրը ժամը 6-ին, ենթադրենք, հիմա չեմ հիշում պատմությունը այդպես մանրամասները, բայց հիշում եմ, որ ժամ են նշանակում։ Եվ ժամանակը գալիս է, ժողովրդին տալիս է ջուրը, ծիսական այսպես մաքրվում են, գալիս են զատիկներ անում եւ այլ եւ այլ։ Օրը անցնում է, մյուս օրն էլ անցնում, գալիս է այդ օրը, անձրև չկա, բան չկա, ոչի բան չկա։ Եվ կուսակալը մարդ աղարկում, ասում է՝ «Ուր է ջուրը»։ Նիկոդեմոսին, Նիկոդեմոսը ասում է՝ «Ամպերի հետ դեռ օրը չի վերջացել»։ Ասենք ժամը 6-ին օրը վերջանում է, չէ՞։ Էլի է մարդ աղարկում, ասում է՝ «Դեռ չի վերջացել օրը»։ Բան եւ աղոթք անում Աստծուն, ասում է՝ «Տեր Աստծո, խայտառակ եղանք։ Ես բան եմ արել, որ պիտի ջուրը գա եւ չկա»։ Հիմա այս մարդիկ կասեն, «Սրանց Աստվածը սուտի Աստված է»։ Ոնց անենք բա, սենց խոսք եմ տվել, եւ այլ եւ այլ։ Եվ Աստված հրաշք է կատարում։ Եվ բանը օրը երկարում է։ Սա այս ավանդությունը, որ գրված է, օրը երկարում է եւ այնքան արևը մնում, մինչեւ Աստված ամպեր աբերում, անձրև է տալիս եւ բանը գնում է Պիլատոսի մոտ, ասում է՝ «Վերցրու քո ջուրը, իմ պարտքը ես վերադարձնում»։ Այնքան անձրև է գալիս, որ լցվում է այս ամբողջ ուրեմն պաշարները եւ հլը մի բան էլ ավելով Նիկոդեմոսը վերադարձնում է ջուրը, եւ դրա համար ասում էին, ինչպես Հեսուին լսեց Աստված եւ արևը պահեց, այնպես Նիկոդեմոսին լսեց եւ օրը պահեց, մինչեւ որ ջուրը եկավ, ինչպես Մովսեսին լսեց, ջուր բխեցրեց, այնպես էլ Նիկոդեմոսին, այսպես Մովսեսի, Հեսուի եւ շատ ուրիշ մեծ մարդկանց հետ էին համեմատում հրեաները Նիկոդեմոսին, համարյա Մովսեսի չափ այսպես հարգում էին։ Դե պատկերացրեք, Մովսեսի չափ, Հեսուի չափ, որ դրանց այյան էլ իրանք ոչ մի բան չունեին, ավտարից այդ ոնց է, հեղինակություն չունեին, ահա տեսնում ենք, որ նույնիսկ այսպիսի հեղինակությանը արհամարում են, ինչի համար, որտեղ մարդը երբ որ հպարտ է, ինքը իր սրտի մեջ, ինքը իրանից մեծ մեկին չի կարող տեսնի, նույնիսկ Աստծուն չի կարող իրանից մեծ տեսնի, այնպիսի Աստված է իր մտքի մեջ գծում, որ իրան հարմար լինի։ Դրա համար Նիկոդեմոսին էլ արհամարեցին, չնայած արհամարանքը այնքան էր, որ չհետապնդեցին դրանից հետո Հիսուսին, ամեն դեպքում իրա խոսքը անցավ եւ կարծում ենք, որ ամեն մեկը իր տունը գնաց, հեղինակությունը աշխատեց, բայց շատ կարճ ժամանակի համար։ Հետո գիտենք, որ այդպես էլ Աստված իրեն ժամանակ տվեց, որպեսզի ապաշխարեն, Աստված իրեն ժամանակ տվեց, որպեսզի փոխվեն, բայց իրենք չփոխվեցին, մինչև վերջ համառությամբ Քրիստոսին դեմ կանգնեցին եւ սպանեցին նրան եւ ասեցին, որ մենք Աստծո գործերն ենք կատարում, որտեւ իրանց իմացած Աստվածը իրանց իմացած Աստվածներ, ոչ թե ճշմարիտ Աստվածը։ Ահա Աստված մեզ էլ այսօր ժամանակ է տալիս, այս փարիսեցիներին չնմանվենք, չխստացնենք մեր սրտերը, սիրելի քույրերս, եղբայրներս, այսօր ողորմության դռները բաց է, եկուս կարող է փակվի, եկեք այսօր ապաշխարենք, դարձի գանք, որպեսզի մենք էլ չնմանվենք այս հաստագլուխ փարիսեցիներին, այն ժողովրդին, որ առհամարում էին Եզեկիայի նամակը եւ կոտորվեցին, ոչնչացան ամբողջովին։ Մեր ժողովրդն էլ այսօր ոչնչացման եզրին է կախված, եւ ոչ մի բան, ոչ մի փրկություն մեզ այսօր չկա, ոչ մի փրկություն, բայց միայն Աստծուս կգա այդ փրկությունը, եթե ժողովուրդը դարձի գա, եթե ժողովուրդը ապաշխարի, եթե իր անունով կանչված ժողովուրդը իր խոնարհեսնի, Աստված երկնքից կնայի, կիշնի եւ կբժշկի մեզ, մեր ժողովրդին եւ մեր եկեղեցին եւ մեր պետությունը, ուրիշ ճարճ չկա։ Եթե վաղը մեր պետությունը կործանվի, իմացեք, որ Աստված մեզանից է պահանջելու այդ արյունը, մեր ժողովրդի արյունը, որտեղ մենք գիտենք այսօր Աստծո խոսքը, մենք գիտենք Աստծո ուզածը։ Եթե մենք չափաշխարենք, եթե մենք դարձի չգանք, Աստված չի ողորմելու, չի բժշկելու, բայց արյունը մեզանից է պահանջելու։ Մենք Եզեկիա մարգարեի նման դետեր ենք, մենք խրամատում ենք կանգնած եւ Աստված նայում է, մենք պիտի ապաշխարենք, մենք պիտի դարձի գանք, մենք պիտի այս խոսքը ամեն օր կարդանք, այս խոսքի համաձայն փոխվենք ու մեր ժողովրդին վկայենք, մեր ժողովրդին քարոզենք, որպեսզի ժողովրդն էլ դարձի գա դեպի Աստծուն։ Ժողովրդը ծարավ է այսօր, գնացեք, խոսացեք ժողովրդի հետ, Աստծուն են փնտրում, բայց չգիտեն որտեղ փնտրեն։ Թող Աստված բոլորիս օրհնի, որպեսզի մենք իրոք դարձի գանք եւ ապաշխարենք եւ փառավորենք իր Սուրբ անունը, Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։